Մաքրեք մարմինն աղի միջոցով։ Աշխարհի մի շարք ազգերի մոտ աղը մաքրություն է խորհրդանշում։ Զարմանալի չէ, որ այն իր ուրույն դերն ունի բժշկության մեջ։ Աղը վաղուց օգտագործվում է հոգին և մարմինը մաքրելու պրոցեդուրաներում։ Աղն ի վիճակի է մի քանի րոպեների ընթացքում ներծծել բացասական էներգիան։ Հենց այդ պատճառով էլ խորհուրդ ենք տալիս դիմել աղաբուժությանը։ Աղաբուժություն։ Մաքրող թերապիայի համար ձեզ անհրաժեշտ է տարրա, որի մեջ կկարողանաք իջեցնել ոտքերը, և մեկ տուփ աղ։ Ինչ անել։ Առանձնացեք մի հանգիստ վայրում, աղը լցրեք տարրայի մեջ և ոտաբոբիկ կանգնեք աղի վրա։ Հանգստացեք։ Մտովի պատկերացրեք, որ բոլոր բացասական մտքերը փոխանցվում են աղին։ Որքան շատ էներգիա հաղորդեք աղին, այնքան շուտ կմաքրվեք։ Երբ զգաք, որ բացասական էներգիայից ազատվել եք, մաքրեք ոտնաթաթերը և մի փոքր սպասեք, որպեսզի նոր ուժով անցնեք թերապիայի վերջին փուլին։ Աղի մնացորդները հավաքեք, լցրեք տոպրակի մեջ և թաղեք հողի մեջ, ընթացքում շնորհակալություն հայտնելով աղին։ Տան և մարմնի մաքրումը չափազանց կարևոր է, քանի որ այսպես ազատվում եք բացասական էներգիայից։ Ամեն անգամ այս պրոցեդուրան կատարելիս ավելի ու ավելի մեծ արդյունք եք ստանում, հայտնում է 168 EM-ը։